Ոստիկանությունը 3 հանդես է եկել հայտարարությամբ, որով մեկ անգամ եւս նախազգուշացրել է Ռաֆի Հովանեսյանին եւ նրա կողմնակիցներին հանրահավաքներ չանցկացնել առանց իրազեկման եւ հրամաններ չտալ ոստիկանության ծառայողներին։ Հայտարարության մեջ նշվում է, որ փետրվարի 23-ին Հայաստանի մի շարք մարզերում, նաեւ փետրվարի 24-ին ազատության հրապարակում նախանշված հանրահավաքն արտոնված չէ։ Ոստիկանությունը պատրաստակամություն է հայտնել հանդիպել Ռաֆի Հովանեսյանին եւ նրա կողմնակիցներին այս խնդիրները քննարկելու եւ չարտոնված հավաքների հետեւանքների մասին խոսելու համար։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը անթույլատրելի զարգացումներից խուսափելու համար անհրաժեշտ է համարում իրազեկել Ռաֆի Հովանեսյանին զանգվածների կառավարման մեթոդաբանությունը, նկատի ունենալով, որ անօրինական հավաքները, իրավապահ մարմիններին չենթարկվելու ապօրինի կոչերը եւ հրահանգները, այլ ապօրինությունները հավաքների ժամանակ կարող են խթան հանդիսանալ բազում այլ ապօրինությունների համար եւ հանգեցնել անդառնալի հետևանքների, զրկելով ոստիկանությանը հավաքների խաղաղ ընթացքն ու հասարակական կարգը պահպանելու հնարավորությունից։